Ողջույն, հարգելի ընկերներ։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել արժանահիշատակ դեպքեր և դեմքեր կինոյի պատմությունից։ Այսօր մենք կխոսենք կինոարվեստի պատմության 4 շրջանների մասին։ Կինոարվեստը արվեստի տեսակ է, որի երկերն ստեղծվում են կյանքի իրական փաստերի կամ գեղարվեստական կերպավորման հատուկ միջոցներով, վերարտադրված գործողությունների կամ մուլտիպլիկացիայի միջոցներով արված պատմությունների կինոնկարահանմամբ։ Կինոարվեստը միավորում է տարածական և ժամանակային արվեստների հնարավորությունները, սինթեզում գրականության, թատերարվեստի, կերպարվեստի, երաժշտության հատկանիշները, միայն իրեն հատուկ արտահայտչամիջոցների հիման վրա, որոնցից հիմնականը պատկերի վավերական, լուսանկարչական բնույթը և մոնտաժն են։ Կինոերկի ստեղծումը ստեղծագործական և արտադրական բարդ պրոցես է, որ միավորվում են սցենարի, հեղինակ, կինոդրամատուրգի, ռեժիսորի, դերասանների, օպերատորի, նկարչի, կոմպոզիտորի և մյուսների աշխատանքը։ Կինոապարատի շարժունությունը, կինոնկարահանման ձևերի եղանակների բազմազանությունը, կինոարվեստին հնարավորություն են ընձեռում մյուս արվեստներին անմատչելի կոնկրետությամբ և հավաստիությամբ վերարտադրելու կյանքի ցանկացած դրսևորումները, անվերջ փոփոխելով գործողության վայրը, ընտրելով անհրաժեշտ դիտակետեր և լույսի ու գույնի օգնությամբ հասնելով իրադարձությունների տեսապատկերային մեկնաբանմանը։ Կինեմատոգրաֆիական կոմպոզիցիան բուն լուսանկարչականի ձանազանվում է իր շարժունությամբ, արտահայտված ինչպես կադրի ներսում կատարվող շարժումով, այնպես էլ կադրի շարժումով, տեսադաշտի օպտիկական լայնացմամբ կամ նեղացմամբ, էկրանի վրա ընդգրկելով մեծ տարածություն և մարդկային զանգվածներ, մարդկանց ոչ մեծ խմբեր և նրանց փոխհարաբերությունը, մարդու դիմանկար կամ առանձին մանրամասը, խոշոր պլանով։ Կինոարվեստի պատմությունը պայմանաբար բաժանվում է 4 շրջանի։ Առաջին ընդգրկում է Լյումիեր եղբայրների կինոգյուտից 1895 թվական մինչև առաջին համաշխարհային պատերազմի վերջը 1918 թվական, երբ կինեմատոգրաֆիան տարածվեց ամբողջ աշխարհում։ Ամենավաղ ֆիլմերուն մոտ մինչև 1908 թվականը գործողությունը նկարահանվում էր մեկ կետից, խոշոր հատվածներով, որոնք կապակցվում էին բացատրող մակագրություններով, տիտրերով։ Դերասանները կիրառում էին թատերախաղի տեխնիկական հնարքներ, հնչող խոսքի բացակայությունը լրացնելով շեշտված դիմախաղով ու շարժումներով։ Այդ շրջանի երկրորդ կեսին 1908-ից 1918 թվականներ սկսվեց կինոարվեստի սեփական միջոցների յուրացումը, կադրի տարածության ազատ օգտագործում, նկարահանման տարբեր պլաններ և մոնտաժ, դերասանական ուրույն խաղ, կոմբինացված նկարահանումների տեխնիկայի կատարելագործում, որոնք իրականացվել են ռեժիսորներ Մելիեսի, Ֆրանսիա, Պաստրոնեի, Իտալիա, Գրիֆիթի, Սենետի, Չապլինի, Միացյալ Նահանգներ, Պրոտազանովի, Գարդինի, Ռուսաստան և ուրիշների ջանքերով։ Կինոարվեստի երկրորդ շրջանը ընդգրկում է 1920-ական թվականները, երբ համր կինոն ձևավորվեց որպես ինքնուրույն արվեստ։ Այս գործում վճռական դեր խաղացին սովետական կինեմատոգրաֆիստների Էյզենշտեյնի, Պուդովկինի, Կուլեշովի, Շուբի, Վերտովի և ուրիշների ստեղծագործական որոնումներն ու մարմնավորումները։ Սկզբնական շրջանում կինոարվեստում հիմնական թեմատիկան պայքարն էր նոր կյանքի ստեղծման համար։ Աշխարհի առաջադիմական կինոարվեստի վրա հսկայական ազդեցություն են գործել Էյզենշտեյնի «Պոտյոմկին զրահանավը» 1925 թվական, «Հոկտեմբեր» 1927 թվական, «Պուդովկինի մայրը» 1926 թվական, «Սանկտ Պետերբուրգի վերջը» 1927 թվական, «Դովժենկոյի արսենալ» 29 թվական և «Հողը» 1930 թվական կինոնկարները։
Այս շրջանում համաշխարհային կինոյում սրվել է պայքարը առաջադեմ կինոարվեստի և շահութաբեր հակագեղարվեստական կինոարտադրանքի միջև, որի գլխավոր կենտրոնը Հոլիվուդն էր, Միացյալ Նահանգներ։ Հակաբուրժուական ռեալիստական կինոարվեստը ներկայացնում էին ռեժիսորներ Դելյուկա, Գանսը, Ռենուարը, Կլերը, Ֆրանսիա, Մուրնաուն, Պապստը, Գերմանիա, Չապլինը, Շտրոհայմը, Վիդորը, Միացյալ Նահանգներ և ուրիշներ։ Կինոարվեստի երրորդ շրջանն ընդգրկում է 1930-ական թվականներից 1940-ական թվականների առաջին կեսը։ Հնչող խոսքը կինոարվեստին մոտեցրեց թատրոնին և գրականությանը, պայմաններ ստեղծելով մարդկային բնավորությունների ավելի խորը ուսումնասիրման համար, փոխելով ֆիլմերի պատկերային և մոնտաժային լուծման ձևը։ 1930-ական թվականներին սովետական կինոարվեստը հաստատվեց սոցիալիստական ռեալիզմի դիրքերում։ Հիմնական տեղ գրավեցին բանվոր դասակարգին, կոլտնտեսային գյուղացիությանը, սովետական մտավորականությանը նվիրված ֆիլմերը։ Կուսակցության որպես ժողովրդական զանգվածների ղեկավարի թեման կենտրոնական դարձավ կինոարվեստի լավագույն ստեղծագործություններում Հանդիպականը, ռեժիսոր Էլմլեր և Յուտկևիչ, Չապաև 1934 թվական Վասիլևներ, գլխավոր դերում Բաբաչկին, Մաքսիմի մասին տրիոլոգիան 1935-39 թվականներ, ռեժիսոր Կուզնիցև, Տրաուբերգ, գլխավոր դերում Չիրկով, Մենք Կրոնշտատից ենք 1936 թվական, ռեժիսոր Ձիգան, Բալտիկայի դեպուտատը 1937 թվական, ռեժիսոր Զարխի և Խեյֆից, գլխավոր դերում Չերկասով, Շչորս 1939 թվական, ռեժիսոր Դովժենկո։ Կինոյի արտահայտչամիջոցներով մարմնավորվեց Լենինի կերպարը, Լենինը հոկտեմբերին և Լենինը 1918 թվին, 1937-39 թվականներ, ռեժիսոր Ռոմ, Լենինի դերում Շչուկին, ինչպես նաև հրացանավոր Մարթը 1938 թվական, ռեժիսոր Յուտկևիչ, Լենինի դերում Շտրաուխ կինոնկարներում։ Ռազմահայրենասիրական պատմական կինոնկարներ ստեղծեցին ռեժիսորներ Էյզենշտայնը, Պետրովը, Պուդովկինը, Համո Բեկ-Նազարյանը, Չիաուրելին, Սավչենկոն, ռուսական ռեալիստական արձակի գեղարվեստական ավանդույթներով նուրբ հոգեբանական ֆիլմեր Գերասիմովը, Ռայսմանը։ Գրականության և թատրոնի դասական գործերը կինեմատոգրաֆիական մեկնաբանումներով ներկայացվեցին Պետրովի, Ռոշալի, Դոնսկոյի, Պրոտազանովի, Բեկ-Նազարյանի և այլոց ֆիլմերում։ Սովետական երաժշտական կինոկատագերկության ժանրը հաջողությամբ մշակեցին ռեժիսորներ Ալեքսանդրովը, Պիրևը, կոմպոզիտոր Դունայևսկին։ Հնչյուն կինոյի մուտքով Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեծացավ շահութաբեր ֆիլմ ռևյուների, գանգստերական կինոնկարների թողարկումը, օպերային և էստրադային ներկայացումների էկրանավորումը, մուլտիպլիկացիայի զարգացմանը մեծ ավանդ բերեց Դիսնեյը։ Սոցիալ-քննադատական դեմոկրատական նպատակամղվածությամբ ֆիլմեր նկարահանեցին ռեժիսորներ Վիդորը, Չապլինը, Ուայլերը, Ֆորդը և ուրիշներ։ Սուր հակաֆաշիստական էր Չարլի Չապլինի «Մեծ դիկտատորը» 1941 թվական ֆիլմը։ Այս շրջանի կինոարվեստում նշանակալից են ֆրանսիական կինոյի նվաճումները։ Կյանքի բանաստեղծական արտացոլումամբ, հոգեբանական խորությամբ, նոր արտահայտչամիջոցների որոնմամբ, դեմոկրատական միտումներով առանձնանում են Կլերի, Փարիզի կտուրների տակ 1930 թվական, Վերջին միլիարդատերը 1934 թվական, Կարնեի մշուշների Արաբնյակը 1938 թվական, Ռենուարի Մեծ պատրանքը 37 թվական, Մարսելիեզը 1938 թվական և այլ կինոնկարներ։ Կինոարվեստի 4-րդ պատմության արդի շրջանը, որը սկսվել է 1940-ական թվականների կեսից,
բնորոշվում է զարգացման սոցիալիստական ուղին բռնած երկրների, Աֆրիկայի և Ասիայի ինքնորոյնություն ձեռքբերած պետությունների և Լատինական Ամերիկայի երկրների ազգային կինեմատոգրաֆիայի հաջողություններով։ Գաղափարական պայքարի բարդ պրոցեսներն իրենց բազմակողմանի արտացոլումն են գտնում Արևմտյան Եվրոպայի կապիտալիստական երկրների և Միացյալ Նահանգների կինոարվեստում։ Աշխարհի առաջադեմ կինեմատոգրաֆիստները ավելի հետևողական ու համոզված են օգտվում սովետական հեղափոխական կինոարվեստի նմաճումներից։ Համաշխարհային կինոարվեստի նկատելի երևույթներ դարձան իտալական նեոռեալիզմը, ֆրանսիական նոր ալիքը։ Նեոռեալիստական ֆիլմերում նուրբ դիտողականությամբ ճշմարտացիորեն արտացոլվել է պայքարը ֆաշիզմի դեմ, աշխատավորների դասակարգային համերաշխությունը ետպատերազմյան շրջանում։ Սակայն 1950-ական թվականների կեսից նեոռեալիզմը ճգնաժամապրեց։ Արդի իտալական առաջատար ռեժիսորների Ֆելինի, Անտոնիոնի, Պազոլինի և ուրիշների ստեղծագործության կենտրոնական պրոբլեմներից է մարդու միայնությունը ժամանակակից կապիտալիստական աշխարհում։ Ֆրանսիական կինոարվեստի ետպատերազմյան առաջին տասնամյակին բնորոշ են դիմադրության շարժման մասնակիցների պայքարին և հասարակ մարդկանց կյանքի նվիրված ռեժիսորներ Կլեմանի, Դակենի, Լշանուայի, Քրիստիան Ժակի և ուրիշների կինոնկարները։ 1950-ական թվականների երկրորդ կեսին առաջին պլան մղված նոր ալիքը ռեժիսորներ Ռենե, Տրյուֆո, Շաբրոլ, Գոդար գաղափարական ուղղվածությամբ միանշանակ չէր։ Բուրժական հասարակության անմարդկային էության յուրովի հաճախ հակասական անդրադարձն է Կրամերի, Կուբրիկի Միացյալ Նահանգներ, Բերգմանի Շվեդիա, Կրոսավայի, Սինդոյի, Ճապոնիա ստեղծագործությունը։ Կինոարվեստում բախվում են հակադիր սոցիալ հասարակական գեղագիտական ուժեր և միտումներ։ Կապիտալիստական պայմաններում կինեմատոգրաֆիստները, չնայած քաղաքական, փիլիսոփայական, գեղագիտական դիրքորոշման ու ոճերի բազմազանության, տարբեր կերպ արտահայտելով իրականությունը, ենթարկվում են իշխող դասակարգերի նյութական և գաղափարական ճնշմանը։ Հայաստանում առաջին կինոնկարահանումները կատարվել են 1907-ից 1914 թվականներին։ Հայկական սովետական կինոարվեստը իր ստեղծագործական կյանքը սկսել է Խորհրդային Հայաստան 1924 թվական, Վավերագրական և Նամուս 1925 թվական ռեժիսոր Համո Բեկ-Նազարյան գեղարվեստական ֆիլմերով։ 1924-ից 41 թվականներին հայկական կինոարվեստի զարգացման համար և հնչյուն շրջաններում ստեղծվել է թեմատիկ և ժանրային լայն ընդգրկման ֆիլմերի շարք, որի ուշագրավ գործերից են «Գիքոր» 1934 թվական ռեժիսոր Մարտիրոսյան, «Մեքսիկական դիպլոմատներ» 1931 թվական ռեժիսոր Քալանթար և Մարտիրոսյան, «Պեպո» 1935 թվական ռեժիսոր Բեկ-Նազարյան, Զանգեզուր 1938 թվական ռեժիսոր Բեկ-Նազարյան, Կարո 1937 թվական ռեժիսոր Հայարտյան, Լեռնային արշավ 1939 թվական ռեժիսոր Գևորգով։ Հայկական կինոարվեստի հաջորդ շրջանը 1941-ից 45 թվականներ նշանավորվել է հայրենասիրական բովանդակության ֆիլմերով Դավիթ Բեկ 1944 թվական ռեժիսոր Բեկ-Նազարյան, Երկիր Հայրենի 1945 թվական ռեժիսորներ Բալասանյան, Իսահակյան, Զարգարյան։ Ժամանակակից հայկական կինոարվեստի զարգացումը սկսվել է 1954 թվականից։ 1954-ից 78 թվականների այս հատվածում հայ ֆիլմ և Հայաստանի վավերագրական ֆիլմերի ստուդիաների թողարկած կինոնկարները ցուցադրվել են 80 երկրներում, արժանացել Հայաստանի Հանրապետության պետական, միջազգային և համամիութենական կինոփառատոների մրցանակների, Երանկյունի 1967 թվական,
Նա հպետ 1977 թվական ռեժիսոր Հենրիկ Մալյան, բարև եսիմ 1965 թվական ռեժիսոր Ֆրունզե Դովլաթյան, անձամբ ճանաչում եմ 1958 թվական ռեժիսորներ Գևորգով Քարամյան, 7 երկհայաստանի մասին 1967 թվական ռեժիսոր Մելիք Ավաքյան, տողմական ծառ Կանչ 1976 թվական, հեռավոր շչակների արձագանքը 1975 թվական ռեժիսոր Արավահունի, 1969 թվականից հայ ֆիլմում վերսկսվել է մուլտֆիլմերի արտադրությունը, Հայաստանի Հանրապետությունում սկսում են թողարկել նաև հեռուստաֆիլմեր Երևան ստուդիա։ Վեմ ռադիոկայանի եթերում մեր կինոն հաղորդաշարներ, կազմեց և կարդաց Սարգիս Նաջարյանը, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող Մհեր Պետրոսյանը։